Բարոյ զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է Հայաստան Դաշինքից ազգային ժողովի պատգամավոր Աննա Գրիգորյան, բարոյ շնորհակալ եմ մեր հավերն ընդունելով։ Ձեր Դաշինքի հրավիրած հանրահավաքից հետո հազարավոր մարդիկ մասնակցեցին, դրանից հետո հատկապես ակտիվացել են ընդդիմադիր դաշտում քննարկումները, որ դուք խանգարում եք ընդդիմությանը։ Այսինքն ընդդիմությանը խանգարում է ընդդիմությունը։ Այո, այսօր նաև Լուսավոր Հայաստանի առաջնորդ Էդմոն Մանուկյանն ասել է, եթե Քոչարյանը չլիներ, նա ոչինչ չէր անի։ Անկախ նրանից Ռոբերտ Քոչարյանը կլիներ, չէր լինի, կամ մեկ այլ քաղաքական գործիչ ընդդիմադիր դաշտում լիներ, թե չէր լինի, Էդմոն Մանուկյանը միևնույն է շանսեր չէր ունենա։ Ավելի լավ է, որ պարոն Մանուկյանը եւ իր գործընկերները եւ առհասարակ այլ մարդիկ, ովքեր մեզ են հիմնական մեղավոր տեսնում, հասկանային վերլուծեին, թե ինչումն է խնդիրը, որ մարդիկ իրենց ընտրությունների ժամանակ ձայն չեն տվել։ Այսինքն փոխանակ սեփական անցած ճանապարհը ռեֆլեքսիայի ենթարկելը փորձում են մեղավորներ կարգել, որը կարծում եմ անտրամաբանական է եւ ես կհորդորեի, որպեսզի վերջիններս զբաղվեին իրենց ուղով, իրենց քաղաքականությունը մշակեին, գնային մարդկանց հետ խոսեին եւ իրենց քաղաքականությունը առաջ մղեին եւ ոչ թե ուղղակի առավոտից երեկո խոսեին ընդդիմության, հատկապես պարլամենտական ընդդիմության։ Դե մեզ համար հետաքրքիր չի, որ 1.5% ձայն հավաքած քաղաքական ուժերը համարվում են, որ ձեզ մերժել է ժողովուրդը։ Դե անոմալիա է իհարկե քաղաքական առումով, երբ ընդհանրապես պարլամենտական ուժը պարլամենտական ընտրությունների մասնակցում է եւ 1.5% ձայն է հավաքում, բայց դրանով իրեն իրավունք է վերապահում պարլամենտ անցած ուժերին, ինչ որ անուն կպցնել կամ այլ որակումներ տալ, կարծում եմ եկեք անցնենք առաջ, սրան շատ երկարատևանալու կարիք չէ։ Հասկանալի է, բայց դա այնուամենայնիվ իրավիճակը պղտորվում է այդ մեկնաբանություններով եւ հիմա ինչու եմ ես սրան անդրադառնում, որովհետև շատերը մոռացել են Նիկոլ Փաշինյանին արդեն եւ հարմարվել են իր հետ եւ ավելի շատ փորձում են ընդդիմադիր դաշտում իրենց համար տեղ ազատելու։ Ես չեմ կարծում, որ նրանք փորձում են Նիկոլ Փաշինյանին հեռացնել։ Ամբողջ հարցը դա է, որ կան ուժեր, որոնք իրենց ընդդիմություն են համարում, բայց միևնույն ժամանակ տարբեր ֆորմատներով համագործակցում են Նիկոլ Փաշինյանի հետ եւ հետեւաբար, երբ որ դու որպես հատկապես արտախորհրդարանական ընդդիմություն, դու անդադար խորհրդակցում ես Նիկոլ Փաշինյանի հետ գործողությունները համակարգում ես, հետեւաբար թե որքանով ես դու ընդդիմադիր, այստեղ մեղմ ասած հարցեր են առաջանում, բայց Հայաստան Դաշինքը հայտ էր ներկայացրել իշխանության գալու եւ ես կարծում եմ, որ մենք մեր շարունակական պայքարի արդյունքում ընտրություններից հետո էլ կհասնենք մեր հիմնական նպատակին, այն է այս իշխանությունների հեռացմանը։ Որևէ մեկը պատրաստ է այս պայքարի մեջ մեզ հետ պայքարելու, թող գան ու պայքարենք միասին։ Որևէ խնդիր տեսնում են մեր վարած քաղաքականության մեջ, թող մատնանշեն խնդիրները, ոչ թե ուղղակի ասեն, դուք ընդհանրապես մեջտեղից դուրս եկեք, այլ հասկանալով, որ մենք ենք այս պահին հիմնական ընդդիմադիր ճակատը, թող փորձեն օժանդակել։ Դες առաջարկում են ոչ միայն մեջտեղից դուրս գալ, ասում են ձեր ռեսուրսներն էլ տվեք մեզ։ Դա ամենահետաքրքիր առաջարկն է։ Դա հետաքրքիր չի, զավեշտ է ուղղակի։ Հիմա մենք նայում ենք հետաքրքիր է, որ պարլամենտին հետևում ենք, այնուամենայնիվ խնդիրներ կան ընդդիմության հետ կապված, որովհետև Փաշինյանը սկսել է իրեն բավական կոմֆորտ զգալ ազգային ժողովում եւ արդեն այնքան համարձակություն ունի, որ հայտարարում է, որ ինքն է զորքերի հետ քաշման պատասխանատուն, միակ որոշում կայացնող ինքն է եղել։ Ես հիշում եմ դուք տարբեր անգամներ փորձում եք հասկանալ, թե ով է տվել այդ հրամանը Սյունիքի սահմանը այդքան վտանգել անվտանգության տեսանկյունից եւ զորքերը այդքան հետ քաշել եւ ի վերջո Փաշինյանը ասաց ես եմ։ Ինչով է պայմանավորված իր այս դուխ ասեմ, հա, իր Նախ մի հարցը թե այդ կոնկրետ այդ հարցին ինչպես է պատասխանել եւ ինչ հետևանքներ դա կարող է ունենալ եւ առհասարակ ինչպես է նա իրեն զգում պարլամենտում։ Թույլ տվեք չհամաձայնել ձեր այն դիտարկման հետ, որ Նիկոլ Փաշինյանն իրեն կոմֆորտ զոնայի մեջ է զգում պարլամենտում ամենևին, որովհետեւ դուք տեսնում եք, որ ամեն հարցադրումից հետո երբեմն ինչ որ նյարդային դրսևորումներ են տեղի ունենում, երբեմն ասում է բաներ, որոնց հետո ստիպված է լինում երկրորդ, երրորդ անգամ անդրադառնալ փորձելով շտկել նախորդ ասածները։ Ճիշտ ինչպես այն դեպքում, երբ հենց իմ հարցին ի պատասխան նա ասաց, որ ինքն է տվել, մի անձնյա որոշում է կայացրել հրաման հետ քաշելու։ Այդտեղ բազմաթիվ հարցեր են առաջանում, թե ինչու է նա միայնակ առանց անվտանգության խորհուրդ հրավիրելու եւ վերջնական կարծիքները լսելու, վտանգներն ու ռիսկերը գնահատելու նման քայլ իրականացրել։ Ընդ որում նա ասում էր, որ դա արել է, որտեղ ուներ համոզմունք,
որ կարող է Սյունիքը վտանգվածնել։ Ինչ է նշանակում, որ երկրի ղեկավարը ընդհանրապես համոզմունքի հիման վրա կայացրել է նման որոշում։ Այստեղ տեսնում ենք բազմաթիվ խնդիրներ եւ իրավապահ համակարգը վաղ թե ուշ, եթե նույնիսկ այս պահին իրավական համակարգը ամբողջությամբ գտնվում է Նիկոլ Փաշինյանի վերահսկողության ներքո, դա չի նշանակում, որ վաղը փոփոխություններից հետո այդ համակարգն իսկապես չի անդրադառնալու այս խնդիրներին եւ գնահատական, քրեա իրավական գնահատական չի տալու այս գործողություններին։ Ասածս այն է, որ նույնիսկ հարց ու պատասխանը բազմաթիվ քննարկումների թեմա է դառնում, այսինքն առհասարակ պետք է Նիկոլ Փաշինյանին հարցեր տալ, թե պետք չէ։ Ես ուզում եմ նաև ասել, որ մենք մեր ներսում ենք այդ հարցերը քննարկում, թե որն է ամենաճիշտ մարտավարությունը, որ հնարավոր է իրականացնել, բայց նման հարցադրումներից հետո ամեն անգամ մի նոր բացահայտում է տեղի ունենում, որոնք հետագայում էլ օգտագործվել են նաև իր դեմ, եւ մեր ժողովուրդն էլ է առհասարակ տեսնում։ Եթե ամբողջ պատերազմի բեռը, պատասխանատվությունը շատ հաճախ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմակիցներն ասում են, որ նախկին իշխանություններն են իրականացնել, ապա այս դեպքում ինքը էլ ասելու բան չունի, որտեղ ինքը իր բերանով հայտարարում է, որ ես եմ այդ որոշումը կայացրել, միանձնյա եմ արել, հետ քաշել եմ զորքերը ու բերել եմ կանգնեցրել եմ կապանցիների գորիսեցիների տան մոտակայքում։ Ինքն է դա արել, դրանից հետո որևէ մանևրելու տեղ չունի։ Ես ուզում եմ հիմա ձեզ մի հատ դրվագ պատմել։ Հիշում եք, որ Սև լճում եկան, դիրքավորվեցին դեռևս մայիսի 12-ից սկսած, մինչև այս պահին այնտեղ են, ավելին լուրջ ամրաշինական աշխատանքներ են իրականացնում եւ դրան որևէ արձագանք հայկական կողմը չի հնչեցնում։ Բայց ընտրություններից առաջ, խոսքը խորհրդարանական ընտրություններից առաջ էր, այդ տարածաշրջանի գյուղերում երբեմն այնպիսի կարծիք էր, որ Ռոբերտ Քոչարյանի կազմակերպածն է այն, որ հիմա ադրբեջանցիներն այնտեղ են գտնվում եւ ասում են դուք եք դա արել, ասում են ինչպես է դա հնարավոր։ Ասում եմ դուք արել եք, որպեսզի ընտրություններում այս կամ այն արդյունքը գրանցենք, այսինքն Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը իջնի եւ այլն։ Հիմա մարդիկ տեսել են, ես իմիջիայլոց հետո գնացել եմ այդ նույն գյուղերը խորհրդարանական ընտրություններից հետո էլ, մարդիկ ասում են, չէ, իսկապես սխալվել ենք, որովհետեւ եթե մեզ մանիպուլացնում ու ասում էին, որ սա է, հիմա մենք հասկանում ենք, որ հենց ինքն էլ է հայտարարում, որ ինքն է զորքերը հետ քաշել, ինքն է թույլատրել, որ այդ ամեն ինչը տեղի ունենա։ Այսինքն հարց ու պատասխանի միջոցով հնարավոր է վերհանեն այնպիսի փաստեր, այնպիսի տեղեկատվություն, որ իսկապես կցրի այն մանիպուլատիվ դաշտը, որ ստեղծում է Նիկոլ Փաշինյան ընտրողների համար։ Բայց այնուամենայնիվ ինչով էր պայմանավորված այդ անկեղծությունը։ Անկեղծությունը։ Դժվար ասել, չէ՞, Փաշինյանը շատ անկեղծ գործիչ է։ Ինչով էր պայմանավորված այդ ռիսկի իր վրա վերցնել։ Հա, ես էլ չեմ կարծում, որ ինքը շատ անկեղծ գործիչ է, ավելին ինքը կարողանում է նյարդայնանալ երբ պետք է, շատ հանգիստ լինել երբ պետք է։ Բայց այս դեպքում կարծում եմ, քանի որ որոշակի հստակ բաներ դրեցինք, այսինքն ես օրինակ ասեցի, այսինքն Վաղարշակ Հարությունյանն է հրամանը տվել, նա չէր կարող ասել այո ու փաստորեն իր վրա վերցրեց պատասխանատվությունը, բայց ես ուզում եմ ձեզ վստահեցնել, որ նրանցից եւ որևէ մեկը կոմֆորտ զոնայում այնտեղ չի գտնվում, ես չգիտեմ կողքից տպավորությունն ինչպիսին է, բայց նրանք յուրաքանչյուր հարցը լսելիս էլ, գալիս պատասխանելուց էլ բավականին այսպես ոչ այնքան հանգիստ վիճակում են։ Տեսեք, դրա այլընտրանքը նրան այլևս ընդհանրապես հարցեր չտալն է։ Եվ դա ինչ առավելություն է ստեղծում։ Դա ստեղծելու է մի իրավիճակ, երբ քաղաքացիական պայմանագիր կուսակցության падգամավորները իրենց համար շատ հարմար, նախապես պլանավորված հարցեր են տալու, շատ հանգիստ պատասխաններ են ստանալու, նույնիսկ առանց արձագանքի եւ դա անցնելու է գնալ։ Դա կարող է ելույթներ ունենալ, չգիտեմ։ Ելույթներ մշտապես են ունենում, այսինքն մեկը մեկով պայմանավորված չէ եւ ելույթներն են ունենում։ Ես ինչու եմ ասում հարցերի մասը, որովհետեւ տեսեք, մարդը սուտ խոսելու խնդիր չունի։ Նիկոլ Փաշինյանի մասին է խոսքը։ Տվյալ գործիչը նաև, չգիտեմ, իշխանություններն են, չէ, պատերազմի օրին դա օգտվում, լկտի սուտ ասելու խնդիր չունի եւ կարող է շատ ամբարտավան, այսպես կեցվածքում ամենավերջին սուտ ասել, համոզված լինելով, որ չգիտեմ 10 րոպե հետո դա հերքվելու է, բայց ամբիոնից դա հնչեցնել։ Ինչու այդ մարդուն հարց տալ, ինչու հնարավորություն տալ հերթական անգամ այդ սուտը տարածել։ Այդ սուտն ասելուց հետո դրան հնչում են պատասխաններ, օրինակ վերջին հարց ու պատասխանի ժամանակ, երբ հերթական անգամ ինքն ասաց, որ Ռոբերտ Քոչարյանի օրոք էլ որ Արցախը բանակցային սեղանից դուրս էր մնացել, իմ գործընկերներից առնվազն 3-ը հակափաստարկներ ներկայացրեցին եւ վերջինն ով հակափաստարկ էր ներկայացնում, նա ուղղակի լռեց, որովհետեւ այլևս մանիպուլյացիայի տեղ չուներ։ Մեկ այլ իրավական համատեքստում պարոն Ղազինյանն էլ նրան հակադարձեց իրավական, հա, այդ տրամաբանության մեջ եւ նա
ոչինչ չպատասխանեց, որովհետեւ պատասխանելու բան չկա։ Այսինքն մենք մեր հարցադրումներով էլ, մեր արձագանքներով էլ այնպիսի իրավիճակներ ենք ստեղծում, որտեղ նրա տարածածուտն ու մանիպուլյացիան հնարավոր է իջիկ դարձնել։ Հակառակ դեպքում նա այդ նույն մանիպուլյացիան, այդ նույն կեղծիքը կարող է հնչեցնել ի պատասխան իր падգամավորների հարցերին եւ դրան որևէ արձագանք չլինի։ Այդ դեպքում մենք ավելի կարծում եմ ընդդիմությունն ավելի վատ իրավիճակում կարող է հայտնվել։ Ատիկին Գրիգորյան, ես սա փորձում եմ տարբեր հյուրերից այս հարցը վերաբերյալ մեկնաբանություն ստանալ։ Փաշինյանի աջակիցները հիմնականում ինչով են բացատրում Փաշինյանի անմեղությունը, ասում են դե նա հարիվ էր, չգիտեմ, խեղճ է, այլ բաներով են, այսպես էպիցետներով են դիմում։ Ես ձեզ շատ ուղիղ ուզում եմ հարցնել, Փաշինյանը հարիվ է, թե ոչ։ Գիտեք, ինձ համար դա մեծագույն ողբերգություն կարող է լինել, որ իմ երկրի ղեկավարը իրեն կոմֆորտ է զգում, երբ նրան հարիվ են ասում, հա, եւ ժողովրդի մոտ այդպիսի ընկալում կա։ Դա իսկապես ողբերգություն է։ Այսինքն ինչ եք ուզում ասել, որ կարելի է ամեն բան անել քո երկրի գլխին, Թշնամի զորքը բերել քո երկրում կանգնացնել ու ասել ոչինչ դա ես չեմ կարողացել ու ժողովուրդը դա մեկնաբանի որ ինքը ոչինչ անել չէր կարող, բա որ ոչինչ անել չի կարող ինչ է մնում որպես երկրի գլուխ։ Թող հեռանա, մենք էլ այն մարդիկ ովքեր ի վիճակի կլինեն այս իրավիճակը փոխել, գան եւ փոխեն իրավիճակը։ Դա իսկապես շատ մեծ ցավ է, որ մեր ժողովուրդը, եթե նույնիսկ նման արդարացում է տալիս, դա հնարավոր է մտածել իր, այսինքն քաղաքացին իր ուղեղում դա հնարավոր տարբերակ է դիտարկում, որ երկրի ղեկավարը կարող է նաև հարիվ լինել։ Դա իսկ կներեք այս բառը օգտագործեցին։ Նաև դե հանրությունը օգտագործում է ժողովրդի կամքը, ինչպես ասում են, երկաթե մանդատ է։ Հիմա բայց նաև Փաշինյանը դուք դեպս ասել եք, որ ապաշնոր է, չգիտեմ, կառավարում չի կարողանում իրականացնել իր աջակիցներն ասում են ինքը հարիվ է, ոնց է ստացվել, որ ապաշնոր կառավարել չիմացող հարիվ Նիկոլ Փաշինյանը չկարողացավ հաղթել Ռոբերտ Քոչարյանը, որը կառավարման փորձ ունի, ճգնաժամային կառավարման փորձ ունի, 10 տարի երկիր է ղեկավարել, դրանից առաջ Արցախի ղեկավարն է եղել, պատերազմի ընթացքում կարևորագույն դերակատարում է ունեցել Արցախում եւ նաեւ հաղթել են այդ պատերազմում։ Ոնց ստացվեց, այսինքն այս մարդը, որը նաեւ Արցախի հերոս է, Ռոբերտ Քոչարյանը, այսպես ասած, ժողովրդի համար երկար ժամանակ հերոս եղած մարդը չկարողացավ հաղթել հարիվ ոչինչ չիմացող, ոչինչ չանող Նիկոլ Փաշինյանը։ Ամեն ինչ շատ ավելի կարծում եմ պարզ պետք է լինի, որովհետև մենք խոսում ենք տարբեր կառավարումների մասին, այսինքն մի դեպքում Ռոբերտ Քոչարյանը երկրի կառավարման մեծագույն փորձ ունի եւ լավագույնս ղեկավարել է, եւ մի դեպքում էլ ունենք Նիկոլ Փաշինյանը, որ երկիրը չի կարողանում ղեկավարել, բայց կարողանում է ղեկավարել մարդկանց տրամադրվածություններն ու էմոցիաներն ու մանիպուլյացիաներն իրականացնել։ Այստեղ այո Նիկոլ Փաշինյանը կարելի է ասել իրեն մրցակից անգամ չունի, բայց երբ տարիներ շարունակ անձամբ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ իրականացվել է տեղեկատվական տերոր, կարելի է ասել, որը մինչև այսօր նույնիսկ շարունակում է այդ հունավի ազգային ժողովի ամբիոնից, դա տարիների կատարված աշխատանք էր, որ մարդկանց ուղեղում լցվել է, կուտակվել է եւ կարճ ժամանակ էր, մենք որ չկարողացանք ցրել այդ բոլոր մանիպուլյացիաները, չնայած մինչև այսօր էլ դա փորձում ենք անել, սկսած նրանից, որ նույնիսկ մարդիկ կային, որ ասում էին Ռոբերտ Քոչարյանը մեղրին հանձնել է, ասում եք ինչպես է մեղրին հանձնել, եթե մեղրին Հայաստանի Հանրապետության սահմանների մեջ է, եթե որոշակի բանակցային եթե Արամ Սարգսյանի կուսակցությունը հաղթում է մեղրին, շատ ինքներ չէ մանիպուլացնում այդ թեման։ Այսինքն այնքան մանիպուլացվել է, որ եթե դրան նույնիսկ ասում ես, թե տնտեսական ինչպիսի աճ է գրանցվել Ռոբերտ Քոչարյանի տարիներին, թե ռազմական ճակատում ինչպիսի հաջողություններ, բանակցային գործընթացում եւ այլն, միևնույն է մարդկանց մոտ արդեն նստվածք է տվել այն միֆերը, որոնք տարիներ շարունակ գեներացվել են, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանի կողմից եւ հետեւաբար այստեղ պետք է տարանջատել մի դեպքում մարդկանց մանիպուլացնելու արվեստն է, որտեղ ինչպես ասացի անգերազանցելի է Նիկոլ Փաշինյանը, միտեղ երկիրն իսկապես կառավարելն է եւ միջազգային հանրության մեջ ճիշտ ներկայացնելն է քո երկիրը։ Բայց հիմա էլ չէ բան չի փոխվել, Նիկոլ Փաշինյանը նույն մանիպուլատորն է։ Նիկոլ Փաշինյանը նույն ստախոսն է, ես այս բառը չեմ վարանի օգտագործել, որտեղ փաստերով ապացուցված են, եւ շարունակում նույն ստերով կերակրել իրեն հավատացող զանգվածին։ Ինչ է փոխվել։ Որը էականորեն քչանում է։ Ինչ է փոխվել, որ դուք շանս եք տեսնում իրենից ազատվելու, որ դիմադրության շարժում ենք սկսում։ Տեսեք, ոչ թե շանս է ստեղծվել, այլ մենք պետք է շանսը ստեղծենք, խոսելով մարդկանց հետ։ Բայց նույն հանրությունն է, չէ՞, որը Նիկոլի ստերին հավատում է։ Հենց այդ նույն հանրության հետ պետք է շարունակական աշխատանք տանել։ Դե հիմա չի լինի նստես ասես, դե գիտեք,
այս մարդիկ այս կերպ են մտածում, հավատում են Նիկոլ Փաշինյանին, ուրեմն վերջ։ Բայց մենք տեսնում ենք, չէ, ինչպիսի մեծ սպառնալիքների առջև է կանգնած մեր երկիրը։ Եվ մենք պետք է խոսենք մեր հասարակության հետ։ Այս դիմադրություն ասվածն էլ հենց նրա համար էր, որ մենք պետք է հավաքագրենք այն մարդկանց, ովքեր պատրաստ են մեզ հետ միասին խոսել հանրության հետ։ Ես կարող եմ մի օր ազգային ժողովի ամբիոնից խոսեմ, հաջորդ օրն ուղակի գնամ մարզերից մեկում, այնտեղ աշխատանք կատարեմ, մարդկանց հետ խոսենք, սովորական քաղաքացիներին բացատրենք ավելի հասկանալի լեզվով։ Դիմադրությունը դա է, դա պետքա ոչ թե միայն Հայաստան դաշինքին է լինի, դա համահայկական պետք է լինի։ Օրինակ, եթե դուք էլ ձեր հաղորդումների ընթացքում նույն գործն եք անում կամ ցանկացած շփման ժամանակ պետք է ստեղծվի այդ դիմադրություն, դա ուղղակի քաղաքական չպետք է լինի, այլ առավել քաղաքացիական եւ համընդհանուր շարժում պետք է լինի, որի արդյունքում մենք կկարողանանք իսկապես մարդկանց բացատրել, թե ինչպիսի վտանգների առջև է կանգնած մեր երկիրը։ Իսկապես շատ բարդ շրջանի մեջ ենք մենք մտել, турբուլենտ, մենք տեսնում ենք, որ նույնիսկ խաղաղապահների արկայության պարագայում Արցախում ինչպիսի իրավիճակ է, նոր զոհ ունենք, որ դեռևս Սև լճում եւ Գեղարքունիքում ամրաշինական, որը շատ վտանգավոր է, ամրաշինական աշխատանքներ են կատարում ադրբեջանցիները։ Այսինքն ընտրությունները, թեև քաղաքական թվում էր, որ քաղաքական խնդիրը պետք է լուծեին, միևնույն է, այն բոլոր մարտահրավերները, որ կային մինչև ընտրությունները, պահպանվել են։ Իսկ այս իշխանությունը անզոր է լուծել այդ խնդիրները։ Հետևաբար մենք պետք է հանրության հետ ավելի լավ աշխատենք, ավելի բաց աշխատենք եւ ընդհանուր ճակատով պայքարենք։ 5 ամիս է անցել ընտրություններից, դուք հանրության հետ շփումներում ինչ տպավորություն ունեք։ Օրինակ, եթե այս կիրակի լիներ ընտրությունները, դուք ինչքան ձայն կհավաքեք։ Ես կդժվարանամ նման բան ասել, որովհետև դա լուրջ սոցիոլոգիական հարցումների արդյունք պետք է լինի, բայց այն, որ Նիկոլ Փաշինյանին հավատացողների թիվը էականորեն նվազել է, ես կարող եմ ասել նաև Սյունիքում իմ որոշ շփումների արդյունքում էականորեն նվազել է, որովհետև տեսնում են, որ որևէ դրական փոփոխություն չկա, որևէ, այսինքն անվտանգային հիմնական միջավայրը, վտանգները, որ առկա են, շարունակում են մնալ եւ դեռ հնարավոր է ավելանան, հաշվի առնելով թուրք-ադրբեջանական կողմից հնչող սպառնալիքները, բայց այնպես էլ չի, ես կարծում եմ հանուն արդարության նաև այստեղ պետք է նշեմ, որ նաև ընդդիմության նկատմամբ որոշակի հարցեր են առաջանում եւ մեր գործողությունների եւ մեր մարտավարությունների վերաբերյալ։ Եվ ես օրինակ մշտապես ուրախ եմ, երբ լսում եմ, որ որոշակի խնդիրներ են բարձրաձայնում եւ մենք պարտավոր ենք հետեւել այդ բարձրաձայնած խնդիրներին, հասկանանք թե դրանց ակունքը որն է եւ ինչպես կարող ենք մեր մարտավարությունը այնպես փոխել, որ դարձնի ավելի էֆեկտիվ։ Արդյոք մենք 100%-անոց էֆեկտիվությամբ այսօր աշխատում ենք ազգային ժողովում, ես կարծում եմ, որ ոչ, եւ էականորեն պետք է նաեւ մեր այս մարտավարությունը փոխել։ Նաեւ համաձայն եք այն տեսակետի հետ, որ ձեր խմբակցությունը կազմվել էր որպես իշխանական խմբակցություն, բայց դարձակ ընդդիմություն ընտրության արդյունքներում եւ ըստ էության պետք է նաեւ կազմի մեջ, որ ես չեմ ուզում անուններ տալ, բայց կան քննարկումներ, տարբեր անուններ, շուտ պետք է կազմի մեջ փոփոխություններ արվին, ոչ թե որ այդ մարդիկ վատն են, այլ այդ մարդիկ ավելի շատ կառավարման մասնագետներ են եւ ոչ պարլամենտական գործունեության գործիչներ եւ ավելի լավ կլիներ գան մարդիկ, որոնք խոսք կասեն, ժողովրդին կփորձեն բացատրել, ինչու՞ չէ նաեւ համոզել, որ ճշմարիտը եւ լավը Փաշինյանին հեռացնելն է։ Իրականում այո, մեր թիմը շատ կազմված է մարդկանցից, մեծամասամբ մարդկանցից, ովքեր երկար տարիների փորձ ունեն կառավարման տարբեր ոլորտներում, շատ մեծ ճանապարհ են անցել։ Եվ իսկապես թիմը պետք է գար եւ կարողանար երկրի առջև ծառացած խնդիրներին լուծում տալու արդեն որպես իշխանություն։ Գիտեք, նույնիսկ հիմա անկեղծ զրույց է ստացվում, երբեմն անհրաժեշտություն է լինում որոշակի խնդիրներ, որոնք իսկապես առկա են, ավելի սրություն տալ, հա, ընդդիմությունն իսկապես ունի այդ գործիքակազմը, այսինքն իշխանությունը սովորաբար ավելի զսպված պետք է լինի, չնայած հիմա ճիշտ հակառակն է, ընդդիմությունը բոլոր իր գնահատականներում, բոլոր վերլուծականներում շատ ավելի զսպված է, քան իշխանությունը, որ ամեն ինչ ծայրահասում է ժողովրդի ինչ որն է ընդունում։ Այն պարագայում, երբ նույնիսկ պոպուլիզմը դա հատկապես ընդդիմության համար կարող է շատ էֆեկտիվ գործիք լինել, բայց նույնիսկ պոպուլիզմի առումով նաև մեր խմբակցությունում կան մարդիկ, ովքեր իսկապես դա չեն ընկալում, չեն ընդունում, որովհետև մարդիկ այդպես չեն ապրել, այդպես չեն աշխատել,
Հա, հետեւաբար ես կարծում եմ, որ իսկապես մեր թիմը այնպիսի թիմ է, որ բոլոր ոլորտներում այս պահին եթե վերցներ, հա, կառավարումը իր ձեռքը մեծ փոփոխությունների կհասներ, բայց պարլամենտում ես կարծում եմ մենք դեռևս բազմաթիվ հնարավորություններ ունենք, որոնք չենք օգտագործել եւ դեռ կօգտագործենք։ Առաջիկայում օրինակ հերթական հրատապ նիստ ենք հրավիրել, որտեղ պահանջելու ենք Նիկոլ Փաշինյանի ԱԾ ղեկավարի, Պաշտպանության գերատեսչության ղեկավարի ներկայությունը եւ քննարկելու ենք գերիների անհետ կորածների հարցը, խնդիրը եւ թե ինչու այս գործընթացը տեղից չի շարժվում մեծ հաշվով եւ դեռ ինչու է այնպես ստացվել, որ մենք հնարավոր է բանակցություններ են գնում նոր փաստաթղթ ստորագրելու մասին, բայց դեռ մեր գերիները, որոնք պարտադիր պետք է վերադարձվեն դեռևս նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, գտնվում են Բաքվում։ Այսինքն գործիքակազմ է, որ մենք պարտադիր պետք է օգտագործենք, հաշվի ենք առնում այն օբյեկտիվ քննադատությունները, որոնք հնչում են մեր հասցեին, դա վերցնում ենք գիտություն եւ փորձում փոխել նաեւ ինչ որտեղ մեր մարտավարությունները։ Արտուր Ղազինյանի առաջադրումը արդեն 11-րդ անգամ եք առաջադրել։ 11-րդ անգամ չի ընտրվել, եթե չեմ սխալվում։ Այո։ Սա ինչ է, այսինքն հնարավոր չի ուղղակի չառաջադրվել, թքած ունենալ այդ պաշտոնի վրա ինչ ներողություն է արտահայտություններ, բայց ում է պետք է դա պաշտոնը, եթե իշխանությունները իրենց այսպես ամբարտավան են պահում։ Եվ երկրորդը ում է պետք է ընդհանրապես այդ հանձնաժողովը պաշտպանության, որը նաև քննիչ հանձնաժողով պետք է դառնա, որտեղ որպես փորձագետ աշխատում է ստի բարեխոս Արծրուն Հովհաննիսյան եւ ինքը պետք է օգնի ձեզ քննել պատերազմի հանգամանքները։ Դա վերջին իրականում նորամուծությունն էր, որ մենք 3 թե նախորդ օրը արդեն իմացանք, որ Արծրունն է այնտեղ։ Այո, ստի բարեխոսը փաստորեն պետք է գա եւ քննի իրականությունը, ճշմարտությունը բացահայտի, որն իհարկե անհասկանալի, անթույլատրելի է, բայց տեսեք, պարոն Ղազինյանի առաջադրումն ի սկզբանե հիմնական նպատակը որն էր, քանի որ այդ հանձնաժողովն էր զբաղվելու քննիչ աշխատանքներով, պատերազմի խնդիրները վերհանելով եւ ճշմարտությունը բացահայտելով, այո, կարեւոր էր, որպեսզի տեղակալի պաշտոնում լիներ նաեւ Հայաստան Դաշնքի ներկայացուցիչը, հատկապես այն պարագայում, որ քննիչ հանձնաժողովի աշխատանքների ժամանակ Անդրանիկ Քոչարյանն ինքը պետք է լիներ քննվող, ոչ թե քննողը պետք է լիներ, այլ քննվողը, հաշվի առնելով, որ պատերազմի ժամանակ ինքը համապատասխան հանձնաժողովի ղեկավարն է եղել եւ որոշակի ինֆորմացիայի բնականաբար պետք է որ տիրապետերի պաշտոն է։ Հիմա դրա պարագայում արդեն քննիչ հանձնաժողովի ղեկավար պետք է լիներ արդեն մեր ներկայացուցիչը, այդ դեպքում Արտուր Ղազինյանը։ Եվ դա է հիմնական այն պատճառը, որ նրանք փորձում են այսպես երկարաձգելու։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե Արտուր Ղազինյանը չլիներ կամ ցանկացած մեկը լիներ, նրանք միևնույնն է չէին ընտրելու։ Այսինքն իրենք ֆունդամենտալ այստեղ խնդիր ունեն, որ չլինի ընդդիմության ներկայացուցիչ տեղակալ, որը փաստացի կերպով կարող է գալ եւ դառնալ հանձնաժողովի ղեկավար։ Իսկ հանձնաժողովի ղեկավարն այդտեղ այդ քննիչ հանձնաժողովում ունի այնպիսի գործառույթներ, որոնք միայն հանձնաժողովի ղեկավարին են վերապահված եւ այս դեպքում իրենք խնդրի առջեւ են կանգնելու։ Բայց այդ հանձնաժողովը տեսեք ինչ են դարձնում։ Հիմա պարզվում է, որ արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչներ, այդ թվում նաեւ Սամվել Բաբայանը, այնտեղ Դավիթ Սանասարյանը, եթե չեմ սխալվում, նրանք եւս ներառված են լինելու եւ սա էականորեն փոխում է կոնֆիգուրացիան եւ պետք է հասկանալ թե ընդդիմություն այս պարագայում ինչ դիրքորոշում պետք է ունենա։ Ընդդիմությունը պետք է մասնակցի թատրոնին, վերջը դա թատրոնն է դառնում։ Հիմա գնալով ավելի թատրոնի է վերածվում։ Որտեւ ինչ գործ ունի Սամվել Բաբայանը այնտեղ, եթե ինքը պարլամենտ չի անցել։ Դե այդպես է բոլոր ուժերին մասնակցել։ Եթե բոլոր ուժերն է, ապա այնտեղ արդեն հարց է առաջանում, թե ինչպես է ապահովելու պետական ռազմական գաղտնիք հանդիսացող տեղեկատվության չարտահոսելը։ Հենց ամբողջ հարցն էլ դա է, որ եթե տվյալ մարդիկ չունեն այդ լիազորությունը պետությունից ստանձնված, ու մենք օրինակ ունենք հա պետական գաղտնիք պարունակող փաստաթղթերի իրազեկ լինելու իրավունքն ունենք, նրանք չունեն այդ իրավունքը։ Հիմա այդ ինչպես է ստացվել կամ առհասարակ ինչպիսի օրենքի շրջանակներում է, որ նրանք ներգրաված են լինելու քննիչ հանձնաժողովի աշխատանքներին։ Այսինքն այստեղ բազմաթիվ հարցեր կան, որոնք մեկ էլ հանրային հնչում են, հա, Նիկոլ Փաշինյանը հարցազրույցի ժամանակ ասում է, որ այս մարդիկ ներգրաված են լինելու աշխատանքներին։ Եթե ի սկզբանե նախատեսված էր, որ հենց հանձնաժողովի կազմն է, որ քննելու է, այդ դեպքում հասկանալի էր, թե մեր մոտեցումը որն է լինելու։ Հիմա, երբ արդեն ավելացել են արտախորհրդարանական ուժեր, այնպիսի ուժեր, որոնք ուղիղ համագործակցության մեջ են Նիկոլ Փաշինյանի հետ, եւ ավելացել է Արծրուն Հովհաննիսյանը որպես այստեղ փորձագետ
թե ինչ պետք է անի մարդ չի էլ հասկանում։ Այս դեպքում արդեն ես կարծում եմ, որ մենք պետք է նորից քննարկենք ու վերանայենք միգուցե նաև այն մոտեցումները դիրքորոշումները։ Այդ դեպքում պետք է բացառել մասնակցությունը, որովհետև կստացվի պարզ է, որ իրենք շոու են ուզում անել, պարզ է, որ ասենք ինչու է Դավիթ Սանասարյանը, Արման Բաբաջանյանը ու մնացած կերպարները գալու, որ ասենք երբ որ դուք օբյեկտիվ հարց բարձրացնեք այս կամ այն իշխանության այս կամ այն թերացման մասին, իրենք ասեն, բան աղքինները կսկսեն այդ հարցերը տալ եւ հանձնաժողովի նիստը կարելի է նաեւ ուղի եթեր տալ։ Եվ հետո գիտեք, անկեղծ ասած շոուի կվերածվի։ Հիմա պետք է մասնակցել, լեգիտիմացնել այդ շոուն։ Նախ ի սկզբանե այն ուժը, որ պատերազմի ընթացքում կառավարող ուժ է եղել եւ մինչեւ պատերազմն էլ 2.5 տարի ինքն է եղել, այսինքն բանակցային գործընթաց որոշակի տարվել է, մտել է փակուղի, պատերազմ է սկսել, պատերազմից հետո ինքն է։ Ես չգիտեմ որքանով է օբյեկտիվ այդ նույն իշխանության օրոք այս ամբողջ հանձնաժողովի աշխատանքներն իրականացնել։ Բայց եթե դրան էլ գումարում ես այսպիսի ուժերի ներգրավվածությունը, մենք այստեղ լրջորեն խնդիր ունենք եւ ես կարծում եմ, որ ես այս պայն իհարկե իմ անունից նման դիրքորոշում չեմ հնչեցնի պետք է թե պետք չէ, բայց ապրիորի պետք է բոլոր խնդիրները վերհանել, մեր բոլոր մտավախությունները եւ ըստ այդմ քննարկում անենք եւ հասկանանք մեզ պետք է այս հանձնաժողովի աշխատանքների մասնակցել թե ոչ։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան։ Ձեզ եւս։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանի հետ։ Ստեսություն կհանդիպենք։